Վերջին տարիներին Հայաստանում ամուսնալուծությունների թիվը աճել է 19%-ով։ Այս մասին է հանձնում Արդարադատության նախարարության քաղաքացիական կացության ակտերի գրանցման գործակալությունը։ Ամուսնալուծությունների գծով փաստաբան Լիանա Բալյանի տվյալներով ամուսնալուծվում են հիմնականում 90-ականներին ծնվածները։ Ճող հարսանիքով ամուսնանում են, ասում են մի տարի ունենում են երեխա և մեկ էլ դիմում են դատարան, ասում են, որ մենք ընդհանրապես չենք հասկանում իրար, չնայած որ կարող է 7 տարի ընկերություն առած լինեն, իրար ճանաչած լինեն և խնդրում են ամուսնալուծել։